Սերժյան, շնորհակալ եմ, որ եկաք տաղավար, մի քանի թեմաների հետ կապված կլսենք ձեր գնահատականը։ Եվ այսպես, Նիկոլ Փաշինյանը շարունակում է վախեցնել, որ ըստ էության երեք պատերազմ բերած մարդը ասում է, որ դուք եք պատերազմ ուզում, դուք եք այս պատերազմը ամեն ինչը հրահրում, դուք եք Արցախի մասին խոսելով պատերազմի հողի վրա ոտք դնում։ Խնդրեմ այս ամենի հետ կապված ձեր տեսակետը եւ հասնել ԵԽԽՎ այդ ամբիոնից մի բառ անգամ չասել Բաքվում շարունակվող խոշտանգող մեր հայրենակիցների մասին, չխոսել Հայաստանի սուվերեն տարածքի օկուպացիայի մասին, դրա փոխարեն հերթական հարձակումը կազմակերպել հայ առաքելական եկեղեցու վրա։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Ընդհանուր առմամբ ես իմ գնահատականը վաղուց տվել եմ եւ կարծում եմ, որ շնորհակալ գործ չէ այդպես բոլոր բանական մարդկանց կողմից որպես թյուրիմացություն, մեղմ ասած թյուրիմացություն։ Իսկ ընդհանրապես, տեսեք, ազգակործան պատուհաս, ազգադավ, սրբապիղծ, հազար բան է ասված, չէ, բայց ես Հարբեցող ծաղրածու էր իրեն Ալիևը ասում։ Ամեն ինչ ասում են եւ այդ բոլորը ցավոք սրտի բավական հիմնավոր են եւ ասողներն էլ բավական ի վերջո լուրջ ճանապարհ անցած մարդիկ, փորձառություն ունեցող մարդիկ, հետևորդներ ունեցող մարդիկ։ Եվ դրանց էլ ինչ որ բան ավելացնել դժվար է եւ իմաստ չունի, այստեղ հարցը պետք է այլ ձևով ընկալվի։ Մենք ունենք հայ ժողովրդին, մարդկությանը, որովհետեւ մարդկության այս հատվածը նույնպես մտնում է մարդկության մեջ, իր մտագար պատկերացումները պարտադրող իշխանավոր, եւ այստեղ հարցը հետեւյալն է, մենք պիտի որոշենք, իսկապես նա մեր ներկայացուցիչն է, թե մեզ հետ կապ չունի Քաջնազարի բախտով եւ թշնամիների աջակցությամբ, որովհետեւ այդպես էլ հիմնավոր հերքում չեղավ այն փաստի, որ մեծ գումարներ են փոխանցվել մինչեւ իշխանափոխությունը 18 թվականի, թե եւ ներկայացված փաստերը բավական հիմնավոր առարկայական էին, դա երբեք չհերքվեց։ Ես հիշում եմ, որ այն երկու շաբաթվա ընթացքում ես երբ ես կարծում եի, որ Նիկոլ Փաշինյանը զարթնել է իր սխալ ճանապարհից, բամբասկոտ լրատվական աշխատանքները որպես ահաբեկման գործիք օգտագործող մարդը սթափվել է եւ ուզում է ծառայել ճշմարտությանը։ Ես երկու շաբաթ իր հետ էի եւ ճանապարհին, այսինքն, մեծ քանակությամբ եւ բարձր արժողությամբ սննդամթերք ու խմիչքներ էին բերվում։ Ես ասացի, իսկ ովքեր են սրանք։ Ինձ հետաքրքիր էր, թե ովքեր են այդ չագերտավոր աջակցողները, որ չեն էլ ուզում նկարվել, ասենք բերում են, դե ասում եմ, մենք ինչ մեծ բան ենք արել, որ նկարվենք, խուսափում էին։ Սկսում եմ նաև դրանք վերհիշել, բայց այդ բոլորը մի կողմ։ Բարեբախտաբար ես ինձ համար շուտ կողմնորոշվեցի, բայց ցավոք սրտի նրանք, ովքեր պետք է լսեին, թե փորձառու մարդն ինչ է ասում, նրանք այդ կարողությունը չունեցան, նու եւ բավական ուշացումով սկսեցին հասկանալ։ Հիմա իհարկե շատ ճիշտ եք շեշտադրում կատարում, չխոսել պատանդների մասին նշանակում է պարզապես մարդ չլինել։ Խոսել խաղաղության գերիների, ռազմագերիների առկայության պայմաններում, դա նշանակում է լինել օտարի գործակալ։ Անել այն, ինչ թուրքն անգամ չի համարձակվում անել, այսինքն թուրքը վատ իմաստով չեմ ասում, ցեղասպանություն իրականացրած թուրքերը ունեն բազմաթիվ պատմաբաններ, հետապնդվող նաև գրողներ, որ ասում են, որ ի վերջո եղել է ցեղասպանություն։ Կա ի վերջո միջազգայինորեն ինքը հակադրվում է Ալիևի փալասը դառնալու համար, ոտքի տակի շորը դառնալու համար ինքը հակադրվում է Ռուսաստանին, որ ճանաչել է ցեղասպանությունը, Եվրոպական միության ընդհանուր Եվրոպական միության խորհրդարանին, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, առանձին վերցրած շատ պետությունների։ Նա որպեսզի Ալիևին հաճելի դառնա, Ալիևի դեն նետվող թաշկինակը դառնա, ինքը հակադրվում է նաև քաղաքակիրթ աշխարհին։ Հայ մարդիկ սա պետք է հասկանան։ Երբ ինքը ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենին հեռացնում է ընդամենը այն բանի համար, որ այդ ինստիտուտի, այդ կառույցի ներկայացուցիչին վայել կեցվածք է դրսևորել, այսինքն իր թանգարան այցելող մարդուն, որևէ թանգարան որ այցելում ես, այնտեղ կան ինչ որ այդ թանգարանի հետ կապված փաստաթղթեր, հուշամեդալներ են լինում երբեմն, տարբեր բաներ, այսինքն երբ դու ուրեմն պիտի փակես այդ հաստատությունը, դու ինքդ չես ուղեկցում Ամերիկայի փոխնախագահին, պետական պաշտոնյա չես նշանակում եւ այս բոլորը, գիտեք, միայն ապիկարություն չէ, միայն անշնորհքություն չէ, բայց ես կնմանվեի այն բոլոր հերթական խոսողներին, որոնք երբեմն կարող են ինձնից լավն են, ինձնից էլ բարձր են։ Եթե ես միայն խոսեի քննադատության եւ չասեմ, այդ բառը չօգտագործեմ, բայց բողոք արտահայտող, բողոքավոր լինեի։ Ես մի քանի օր առաջ գնացել եմ Արդարադատության նախարարություն եւ Արդարադատության նախարարուհուն ասել եմ՝ շատ եմ ցավում, բայց եթե մենք ուզում ենք ապագա ունենալ, դու պիտի բանտում հայտնվես։ Այդ իմ շատ ցավելու արտահայտությունն էլ եզրափակում եմ նրանով, որ ես խոստանում եմ, երբ դու բանտում կլինես, քանի որ իմ բարձրացրած հարցով պիտի բանտում լինես, հետևիցդ գալու են Նիկոլ Փաշինյանը եւ եթե դատախազը իրեն ճիշտ չպահի, նաեւ դատախազուհին։ Բայց ես երկուսիդ էլ, հետո գնացինք դատախազություն, այնտեղ էլ բարձրախոսով, եւ դա տեսագրված է, դատախազին էլ ասացի, որ կան քրեական գործեր, կուսակցությունների մասին սահմանադրական օրենքը խախտվում է եւ դրա համար այս մարդիկ պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Ու դատախազուհուն էլ ասացի, որ ես խոստանում եմ ամիսը մեկ գոնե հանձնուկ կբերեմ ուտելիք եւ այլ եւ այլ ինչ որ կամենաս, որովհետեւ կարող է հարազատներդ էլ քեզնից հրաժարվեն, բայց ես որպես մարդ գոնե դա կանեմ։